Պարոն Կարապետյան, 3 կարճ հարց հնչեցնեմ։ Օրերս ԵՄ բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը բացահայտում արեց, նշելով, որ Հայաստանի իշխանությունները դիմել են իրենց, որպեսզի աջակցություն ստանան։ Կայա Կալասը նշել է, որ 2026 թվականին Հայաստանում ընտրություններ են եւ այդ ընտրություններից առաջ իրենք պետք է աջակցություն ցուցաբերեն Հայաստանին արտաքին, այսպես ասած, միջամտությունների դեմ։ Արդյոք սա Հայաստանի ներքին գործերին միջամտություն չէ, սրա դեմ դուք ինչպես եք պատրաստվում պայքարել։ Երբ գնում եք շրջաներ եւ հանդիպում եք բնակիչների հետ, նրանք կարողանում են հանգիստ իրենց կարծիքը արտահայտել, թե այնուամենայնիվ վախի մթնոլորտ կա, դե հաշվի առնելով, որ ազատ կարծիք արտահայտողը կարող է հայտնվել բանտում եւ իշխանությունների հակաեկեղեցական այս արշավը դուք ինչպես եք պատրաստվում կասեցնել, ինչ քայլեր կան եւ հանգուցալուծումը ինչպիսին պետք է լինի։ Շնորհակալ եմ։ Առաջի հարցը Եթե նայենք, դիտարկենք արդարացիորեն, թափանցիկ ձևով Հայաստանում տեղի ունեցող քաղաքական իրավիճակը, պրոցեսները, ես մտահոգություն չունեմ Տիկին Կալասի հայտարարությունից։ Եթե նայելու են, թե ով է վտանգ ներկայացնում իշխանության համար, ով չի թողում, ով է նրան ընդդիմություն սարքում եւ նրա դեմ քայլեր անեն, իհարկե մտավախություն կա, բայց ամեն դեպքում մեր մեջ կա հույս, հավատ դեպի եվրոպական ինստիտուտները, դեպի ինստիտուցիոնալիզմը ընդհանրապես եւ հուսով եմ ինստիտուցիոնալիզմը առանց նեղ քաղաքական քամիների կգործի։ Մենք այդ հույսը ունենք, քանի որ եվրոպական միությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, ինչպես նաեւ մեր եւ մեր թիմի համար, դա ինստիտուցիոնալ կառավարման լավագույն օրինակներից է։ Եթե կա ինստիտուցիոնալ մոտեցում եւ չկա ընտրանքային մոտեցում ուղղակի այն մարդկանց, ովքեր ներկայացնում են հասարակությանը փոխելու ամենամեծ առաջարկ անողներին ուղղակի խաղից փորձել անել, մենք կողմ ենք, թող նայեն, թող դիտարկեն, ամեն ինչ էլ անեն, նորմալ է։ Եթե ամեն ինչ արդար է գնում ինստիտուցիոնալ հիմքի վրա։ Երկրորդ հարցը շրջանները։ Գիտեք, ինչպես առաջել միշտ դա եղել է հայկական հասարակության մեջ, բայց հիմա մի քիչ ավելի սրվել է։ Շատ տեղեր ընդդիմադիրների հետ շփվելուց հնարավոր է մարդիկ ունենան մտահոգություններ։ Հնարավոր է, որ դա առաջել է եղել, չեմ կարող ասել, որ չի եղել։ Բայց ով ուզում է իր կարծիքը հայտնել, իսկ մենք տեսնում ենք գյուղեր, որտեղ հարյուրավոր մարդիկ են մեզ դիմավորում, կան գյուղեր, որտեղ հարյուրավոր մարդիկ դուրս են գալի։ Իրենք ուզենան, չուզենան, հարյուրավոր մարդկանց դեմ ոչ մի բան չեն կարող անել։ Իրենք ուղղակի պետք է նայեն, երկու հատ նկարեն ու գնան տուն։ Սեփական ժողովրդի դեմ այսքան ժամանակ դեռ գործուն մեթոդ իրենք չեն մտածել։ Հիմա փորձում են ինչ-որ առաջխաղացում են փորձում ձեռք բերել, չեն կարող։ Եթե հարյուրավոր մարդիկ են դուրս գալի, ոչ մեկի դեմ էլ ոչ բան չեն կարող անել։ Եթե այդ մարդիկ նորմալ իրենց քաղաքական հայացքների համար են դուրս գալի, որը իրականություն։ Երրորդ հարցելու մենք հակաեկեղեցական պայքարի հետ կապված։ Իմ մոտ տպավորությունը, որ իրավիճակի հավասարակշռությանից հանելը մի տեսակ մոտիվացնում է մեր իշխանությանը։ Ընդհանրապես բոլոր երկրներում աշխարհի ընդդիմությունն է փորձում նավակը ճոճել։ Հայաստանում նավակը ճոճում են իշխանությունը։ Նավակ ճոճողները իշխանությունն է։ Եվ զարմանալի է նաև տարօրինակ, թե ինչու են այդպես անում, որովհետև դա հասարակությանը մեզ բոլորից դուր չի գալիս։ Մեզ դիտարկեն որպես ամբողջ հասարակությանը դա դուր չի գալիս։ Իրենք էլ գիտեն ինչու են հասարակությանը հավասարակշռությունից հանում։ Հետաքրքիր է։ Ուժով կաթողիկոսի աթոռը դա ուժով հեռացվող աթոռ չէ, դա վարկանիշի առաքյալների օծման հերթականությամբ եկած Գրիգոր Լուսավորչի աթոռն է, որը պետք է ընդունի հայ ժողովուրդը, դա ֆիզիկապես
մի վերցնովի բան չէ, դա հոգևոր ինստիտուտ է հարյուրավոր տարիներ Հայաստանում։ Չի կարող ֆիզիկապես մեկը գնալ Էջմիածնում նստի, ասի ես եմ կաթողիկոսը։ Կա ընթացակարգ, կա ուսման կարգ։ Չի լինում այդպես։ Իրենք մի քիչ մենք փորձում ենք, իրենք ոնց որ պարզեցնում են այս ամեն ինչը։ Ուղղակի կաթողիկոսը օծված է, եւ կաթողիկոսի գահը անսասան է։ Զարմանալի է, թե ել եմ ասում, զարմանալի ու տարակուսելի է, թե ինչու են նրանք հետևողական շարունակում իրավիճակը սրել։ Ինչ նպատակով եւ ինչ է պատրաստվում իրենց կարծիքով դրանից հետո։ Ինչ են շահելու նրանք եկեղեցին կառավարելի դարձնելուց հետո։ Ինչ քայլեր են անելու կառավարելի եկեղեցի ունենալուց հետո։